Ֆերմերների ազգային միավորման եւ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի նախաձեռնությամբ անցկացվող գյուղատնտեսական արտադրանքի արտադրության եւ արտահանման հիմնախնդիրները խորագրով համաժողովը մեկ հարկի տակ է հավաքել հանրապետության բազմաթիվ ֆերմերներին։ Համաժողովի մասնակիցները ողջունում ու կարևոր են համարում օրակարգում ընդգրկված գյուղատնտեսության ոլորտի զարգացման ուղղված հարցերը։ Գյուղատնտեսության նախարար եւ նախարարության աշխատակազմի անդ ուզում եմ ողջունել համաժողովի մասնակիցներին եւ կարեւորել այս համաժողովի անցկացումը հանրապետության գյուղատնտեսության կայուն զարգացման գործում։ Սա ուղղակի ինքնանպատակ համաժողովն էր, այլես կարծում եմ, որ յուրաքանչյուր համաժողովից հետո ամեն ֆերմեր եւ ինչու՞ չներ ամեն մի գիտնական ու կապ ունի ֆերմերային տնտեսությունների հետ իր համար խնդիրներ ունի լուծել։ Շահակալ եմ Տիկինտոնի Մարտարյան նման նախաձեռնության նման վերաբերմունքի համար եւ այն, ինչ որ դուք կատարում եք ձեր հոգում ներսից բխած Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության եւ ոչ միայն գյուղատնտեսության համար, մենք մեր խորին շահակալությունը եւ այսպես ակնական քննման մարդկանց ականի մեծ աշխատանք են կատարում ֆերմերային տնտեսությունը եւ համատեղ աշխատանքում կստեղծվի զարգացած գյուղի ու զարգացած գյուղատնտեսություն։ Ուղղակի Ռոզա Լևոնովա։ Հարգելի Ռոզա Լևոնի, պրոֆեսորադասախոսական կազմ եւ ներկաներ։ Բելարուսի կառավարության ու ժողովրդի անունից ողջունում եմ այս համաժողովը եւ կարծում եմ, այն ոչ միայն շատ կարեւոր է, այլ նաեւ արդիական է։ Բացման խոսքով հանդես է գալիս նաև ֆերմերների ազգային միավորման նախագահ Ռոզա Ծառուկյանը։ Արկա մարտահրավերները եւ հաղթահարման ուղիները խորագրով զեկուցմամբ Ռոզա Ծառուկյանը ամփոփում է միավորման կատարած աշխատանքը, անդրադառնում գյուղատնտեսության բոլոր ճյուղերին, ներկայացնում ոլորտում առկա խնդիրներն ու առաջ քաշում դրանց զարգացմանը վերաբերող առաջնային հարցերը։ Ֆերմերների ազգային միության կազմում ընդգրկված են շուրջ 500 անդամներ 10 մարզերից, որոնք իրականացնում են տարաբնույթ գործառություններ արտադրության իրացման, վերամշակման, արտահանման, կրթական եւ խորհրդատվական ոլորտներում։ Ֆերմերների ազգային միությունը կարողացել է պատվով կատարել իր առաքելությունը եւ շարունակում է իրականացնել իր խնդիրները։ Ներկայացնելով հատկապես վերջին տարիներին ֆերմերների ազգային միավորման ծավալած բազմաճյուղ գործունեությունն ու հարաբերության բոլոր մարզերում կատարած աշխատանքը, Ռոզա Ծառուկյանը նշում է. միավորման մեջ ընդգրկված ֆերմերների, գիտնականների եւ ոլորտի բանիմաց մասնագետների շնորհիվ ՖԱՄ-ը կարողանում է պատվով կատարել իր արժեք դրված խնդիրները։ Միավորման կազմում որպես անդամներ են ընդգրկված տարբեր մասնագիտացում ունեցող ֆերմերային տնտեսություններ, ասոցիացիաներ, գյուղացիական տնտեսություններ եւ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի շուրջ 28 խելամիտ գիտնականներ ընդգրկված են ֆերմերների ազգային միության կառույցում։ Ռոզա Ծառուկյանը ընդգծեց. 2000 թվականից սկսած Շիրակի, Գեղարքունիքի, Սյունիքի, Կոտայքի մարզերում ձևավորվեցին ֆերմերային տոհմային տնտեսություններ։ Ստեղծվեցին նաև սերմնաբուծության եւ ձկնաբուծության տնտեսություններ, որոնք առաջատարն են հանրապետությունում։ Դեղին մեղվի գենոֆոնդը ու Կովկասյան գորշ ցեղատեսակին պատկանող անաստատեսակների գլխաքանակը պահպանելու դժվար գործը ստանձնեց Մուրցի ագրոգիտաարտադրական կենտրոնը։ Կոտայքի շրջանի Արինջու մուլտի ագրոգիտաարտադրական կենտրոնի տոհմային տնտեսությունը, որը կրեց թիվ 1 տոհմային անունը, կազմակերպել է 10 ճյուղ եւ ղեկավարում ենք, պահպանում ենք գենոֆոնդը, հիմնական ու մեղրի դեղին մեղուն, Կովկասյան գորշը, որը մեր տարածաշրջանում շատ տարածված է, եւ Արագածոտի մարզի սպիտակ իսակոպտաբուրդ ոչխարների ցեղատեսակը, որը սովետական հասարակարգի փլուզումից հետո վերացել էր բոլոր նախկին կառույցները, մենք պահպանում ենք այդ գենոֆոնդը։ Ֆերմերների ազգային միավորման նախագահի խոսքով անասնաբուժության ոլորտը հանրապետությունում անմխիթար վիճակում է։ Այդ մասին մոտ 1 ամիս առաջ ՖԱՄ նախագահը տեղեկացրել է նաև կառավարության ղեկավարին։ Մենք այդ խնդիրը բարձրացրել ենք, վարչապետը շատ ուշադրությամբ լսել է եւ մեզ հանձնարարականներ է տվել, որ առաջիկայում կարողանանք այդ խոչընդոտներ վերացնել, համատեղ աշխատել եւ մեր բոլոր այն խնդիրները, որոնք լուծում են, պահանջում, պիտի մենք առաջիկայում ներկայացնենք մեր երկրի կառավարությանը, որպեսզի այդ անտանելի վիճակից դուրս գանք։ Նկատի ունենալով գյուղատնտեսության ոլորտում ստեղծված վիճակը, ֆերմերների ազգային միավորումը մշակել է առաջիկայում իրականացվելիք միջոցառումների 10 կետից բաղկացած ծրագիր։
կենտրոնացնել ֆերմերների ազգային միության մտավոր եւ տնտեսական ներուժը, բոլոր ճյուղերի գծով մշակել եւ ներկայացնել ծրագրեր, այն ուղղել գյուղատնտեսության զարգացման շահերին, որոշակի տեղ ունենալ տնտեսական քաղաքական զարգացումների գործընթացում, նպաստելով ագրարային ոլորտի կայունության ապահովում եւ ամրապնդումը։ Երկրորդը՝ ապահովել մասնաճյուղերի միջև օպերատիվ տեղեկատվական կապեր, ձեռք բերել բավարար տեխնիկական միջոցներ։ Բելարուսի գյուղատնտեսական ներուժը եւ Հայաստանի ու Բելարուսի գործակցության հերանեկարները խորագրով զեկույցով հանդես եկավ Հայաստանում Բելարուսի արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Այն հարցերը, որոնք բարձրացրեց ՖԱՄ նախագահը, մեզ նույնպես շատ հետաքրքիր էր։ Ասեմ, որ Բելարուսը ունի զարգացած գյուղատնտեսություն եւ մեր երկրի կառավարությունը առավել մեծ ուշադրություն է դարձնում ոլորտին, քանի որ այն տնտեսության զարգացման կարևոր մասնիկն է։ Բելարուսը պատրաստ է գործակցել Հայաստանի հետ գյուղատնտեսության ոլորտում։ Նշեմ, որ մենք արդեն երկար ժամանակ է հաջողությամբ գործակցում ենք գյուղտեխնիկայի եւ տրակտորների ուղղությամբ, որի շնորհիվ լիզինգային երկարատև ու շահավետ պայմաններով ֆերմերներին տրամադրվում է գյուղտեխնիկա։ Ես ակունքներում եմ կանգնած եղել ֆերմերների ազգային միավորման եւ Տիգին Ռոզա Ծառուկյանի հետ, որին շատ թարգում եմ, աշխատել եմ ազգային ժողովում, դրանից հետո նաև համագործակցել ենք տարբեր ուղղություններով գնալով մեր Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերով եւ փորձել ենք, որբիսի մեր թիմով, ասում է, հիմնադիրներով ինչ-որ բաներ պարզել եւ օգնել գյուղատնտեսության զարգացմանը։ Ելույթներով ու առաջարկներով հանդես եկան նաև ֆերմերների ազգային միավորման խորհրդի անդամներն ու ֆերմերները։ Նրանց խոսքով համաժողովը լավագույն առիթն է ամփոփելու կատարած աշխատանքը, խոսելու առաջիկա անելիքների մասին ու բարձրաձայնելու ոլորտում առկա առաջնահերթ խնդիրները։ Խնդիրներ, որոնք մշտապես եղել են ֆերմերների ազգային միավորման եւ անձամբ Ռոզա Ծառուկյանի ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Համաժողովի մասնակիցները նաև շնորհավորեցին Ռոզա Ծառուկյանին օրերը ստացած բարձր պարգևի համար։ Միասին շնորհավորենք Տիկին Ծառուկյանին մի քանի օր առաջ տրված բարձր պարգևի արդիվ Նասերնի մեդալով եւ իհարկե մարտի 8-ի կապակցությամբ ցանկանալ նրան առողջություն, երկար տարիների ակտիվ գործունեություն։ Արդյունավետ քննարկումներով ու նոր անելիքների նախանշումներով էլ ամփոփվում է համաժողովը։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։